Հայաստանը, որ հիվանդանոցում մահացել էր զինծառայող, դու կարուցել էիք քրեական գործ։ Ուզում եմ իմանալ քրեական գործի շրջանակներում ձերբակալվածներ, մեղադրյալներ արդեն կան թե ոչ։ Այս պահի դրության նախաքննությունը իրականացումը պարտադիր կերպով ձեզ իրազեկվի քրեական գործով նման գործողություններ եթե լինեն, անպայման վիրազեկվի։ Առայժմ փորձակցությունների ենթակայություն է ստացվում։ Բանհացյան, հիվանդանոցից ասել էին, որ ոչ թե հիվանդանոցում մահացել, այլ մահացած վերել են։ Ի վերջո պարզվեց, որտեղ է մահացել։ Քրեական դատավարության օրենսդրույթի 108-րդ հոդվածով մահվան պատճառը, ժամանակը եւ այլն, որը հնարավոր կլինի պարզել դատաբժշկական փորձակցության եզրակացության արդարության պայմաններ, որը դեռևս չի ստացվում։ Ստացվի այդ ժամանակին իհայտ կգա այն պահը, թե երբ է մահացել, ով է սխալ գործել եւ այլն։ Առաջնահերթ դատաբժշկական առնչվող փորձակցության եզրակացության